Մենք մեր հարցը զրույցը ընդունում ենք ֆեդերացիայի լավագույն մարզիկ, ով նախկինում նաև մրցել է մրցումներին, իսկ այս պայմանությամբ մարզական գործունեությամբ եք ծավալում։ Այո։ Շատերը գիտեն հերթականությամբ, նաև ֆիլմերով գիտեն, ես ուզում եմ բոլորին հիշեցնել, որ ասում էին, այսինքն ամբողջ հանրապետությունով ես սենսեին մի քանի օր առաջ ասեցի, որ մեծ աղմուկ էր բարձրացել, այսինքն այնպիսի մի փուլերի վրա էր հիմնված ֆիլմը, որ այդ բառը հիմա վրա բոլորն արդեն իմանում են։ Ասում են Սլեն էլ գողջի։ Շատ լոզունգ էր դա, արա արդեն Գերմանիայից, չգիտեմ, աշխարհի տարբեր երկրներից բոլորը գրում են Սլեն էլ գողջի։ Շատ ուրախ եմ, որ կարողացել եմ այդ կերպարը նրանց խաղամ, որ մարդկանց մեջ լավ տպավորվել է, հետագայում որ Սլեն էլ գողջի։ Իրականում շատ լավ է, շատ շնորհակալ եմ։ Ես նաև կարող եմ ասել, եւ որպես մարզիկ, եւ որպես դերասան փայլուն եք։ Շատ ուրախ կլինեմ նաեւ, որ մեր ժողովուրդը կարողանա նաեւ մարզիկներին ավելի լավ ճանաչի, քան թե այդպես Սլեն էլ գողջի։ Հետաքրքիր է նա, որ մենք արդեն իսկ հաջորդ ֆիլմերի մեջ էլ արդեն բոլոր ֆիլմերի մեջ գրեթե կաս Գոր Վարդանյանի ֆիլմերը կամ այո։ Եվ հետաքրքիր է, որ ցանկացած ֆիլմ դիտելուց մենք անպայման սպասում ենք քո դերում թե ինչ են կատարել։ Շատ շնորհակալ։ Քեզ էլ շատ շնորհակալ։ Կեցես։ Մրցաշարը ասում ես շատ բավականին հետաքրքիր։ Շատ լավ, որովհետև Հայաստանի առաջնության ժամանակ ոչ բոլորը կարան մասնակցեն, ուղղակի տրված է մոտ 300 այո, տարվա մեջ ուղեգիր են նվաճում, ովքեր որ կարող են տարվա վերջ արդեն Հայաստանի առաջնությանը միայն լավագույններն են հանդես գալի, դրա համար շատ ավելի դիտարշան։ Ինչ է սպասվում ես հաջորդ փուլը, ասի մեկին տեղի ունենալու պրոֆեսիոնալ հանդիպում։ Այո, դու քեն դո ֆայթ պրոֆեսիոնալ մենամարտերն է սկսվելու, որից հետո հունվարի վերջ սպասում է Ամերիկայում աշխարհի առաջնություն, գնալու ենք Միացյալ Նահանգներ, հետո մարտ ամսից էլի արդեն սկսում է Հայաստանի այս ուղեգրային մրցաշարերը, բացի դա հանգիստները քեքին համարվա ընթացքում տանում ենք հանգստանալու ուսումնամարզական ավակների, շատ լավ արտասահմանյան երկրներում միջազգային մրցաշարեր կամ բազմաթիվ մրցաշարեր, կամ բազմաթիվ ցանկություն մասնակցելու մրցաշարերին, եւ նաեւ ինչու՞ չնայ մարզումներ։ Այո, իհարկե, մեծ շատ ուրախ ենք, որ ժողովուրդն էլ արդեն մի քիչ իրենց երեխեքին ավելի սպորտի դեպի տանում, ու խորհուրդ կտամ բոլորին, որ անպայման նամանավան տղա երեխաներին մենամարտական սպորտաձևերի տանել պարտադիր, անկախ նրանից, թե այդ երեխան հետագան բժիշկ կդառնա։ Ես տեսնում եմ ոչ մեկի աչքերին արդյունք չկա, նրանք մարտական առնական են տրամադրված երեխաները, եւ ով էլ մեդալ չունի, ցանկանում է, որ point մրցաշարում ունենա մեդալ, եւ անպայման ամեն անգամ պետք է ավելի աշխատի, ավելի աշխատի։ Երբեք մարզիկներին չենք ասում, լավ չարեցի, չգիտեմ, են հին ձևերով որ ծեցում էին մարզիչներ, չէ, ոգևորում ենք, որ լավ էր, բայց մի քիչ քիչ էր, պետք է ավելի լավ կլինի։ Այո, օքե, բայց ոնց պետք է երեքի փող կլինեն։ Միայն մենամարտը չեմ սովորացնում, էլի։ Շատ լավ, շատ դրսևորում նաև փողոցում տանը ճիշտ դրսևորում, այո։ Եվ ստեղծեն նոր լավ ընտանիք։ Այո, այո։ Ձեզան շատ շնորհակալ եմ, հարգելի հեռուստադիտողներ, ես ուզում եմ գլխավոր, ամենագլխավոր դերակատարին իմ հարցազրույցը ընդունել, Գոր Վարդանյանին մոտենանք։ Բնական աղբյուրի ջուր հայ եմ ես։ Հայ եմ ես։ Խմիր հայրենիքիս ջուրը։ Ապես։ Հիմա մի զերուն եմ, չի՞ մասը։